Եթե ձեր ընտանիքում գժտություն կա եւ հարաբերությունները ամուսինների մեջ շատ լարված են, մի բան կա, որ շատ-շատ օգնում է, բայց դա դժվար բան է։ Այդ մասին եմ ուզում ձեզ ասել։ Եթե ձեր ընտանիքում գժտություն կա, խնդրում եմ ձեզ, աղոթեք իրար համար։ Եթե դու ամուսին ես ու լսում ես այս զայնագրությունը, աղոթիր քո կնոջ համար։ Եթե դու կին ես ու լսում ես այս զայնագրությունը, աղոթիր քո ամուսնու համար։ Ես գիտեմ, այդ ժամանակ, երբ որ գժտություն կա եւ ամուսինն իր այդ վիճել են եւ նույնիսկ բռնություն կա, շատ դժվար է սա անել, բայց դա իսկապես մեծ զորություն է։ Խնդրել Աստծուն, որպեսզի ողորմություն անի ձեր ամուսնուն կամ ձեր կնոջը, մեծ փոփոխություններ կբերի ձեր ընտանիքում։ Դուք կարող եք դրոպեին հիշեք, որ ինքը ձեզ վատ խոսքեր է ասել, նույնիսկ ձեռնա բարձրացրել ձեր վրա, գիտեք, կռվի ժամանակ մեղր չեն բաժանում, բայց դուք աղոթեք իրար համար, որովհետև դուք չեք նույնիսկ կարող հասկանալ, թե աղոթքի շնորհիվ ինչ անտեսանելի փոփոխություններ կարող են լինել, ինչ հնարավորություններ ու դռներ կարող են բացվել ձեր ընտանիքի համար։ Չէ՞ որ երբ որ դուք ամուսնանում եք, դուք ամուսնացել եք երևի եկեղեցիով, որտեղ որ դուք լսել եք, որ կինը եւ տղամարդը դառնում են մեկ մարմին եւ իրար օգնում են փրկության գործի համար։ Անչափ կարեւոր է, որ ամուսինները սովորեն աղոթել մեկը մյուսի համար, որովհետեւ երբ որ դուք աղոթում եք ձեր ամուսնու համար կամ երբ դուք աղոթում եք ձեր կնոջ համար, դա անտեսանելի դռներ ու հնարավորություններ է բացում, անհասկանալի բաներ են կատարվում։ Հրեշտակները սկսում են անհասկանալի ձևով, մեզ համար անհասկանալի ձևով աշխատել, բարեխոսություններ են կատարվում եւ ողորմություններ են գալիս։ Միայն նրա համար, որ դու վիրավորված լինելով դիմացինից աղոթում ես իր փրկության համար, որպեսզի Աստված իրեն ողորմություն անի։ Ես մի տղամարդ էի ճանաչում, ում կինը շատ լեզվանի էր ու շատ հակառակող, եւ այս մարդը բարեպաշտ մարդ էր, սա իրական դեպք եմ պատմում, ես ճանաչում եմ այդ տղամարդուն։ Եվ այս մարդը ինչ արեց, չարեց, ոչինչ չստացվեց իր ընտանիքում, եւ մի օր թողեց, որ այսպես ասած որոշեց, որ հանձնվի եւ լուր աղոթի իր կնոջ համար։ Թողեց, որ կինը ինչ ուզում է անի, համարեց, որ արդեն դե էս է հիմա, սա իր խաչն է, ինչ անի, եւ լուր արցունքն աչքերին, այս շեշտում եմ, արցունքն աչքերին աղոթում էր իր կնոջ համար, ասելով. Տեր Հիսուս Քրիստոս, Որդի Աստուծո, ողորմյա իմ կնոջը, ես էլ ոչինչ չեմ կարողանում անել, ողորմյա իմ կնոջը։ Եվ այս մարդը նաեւ չէր, որ Աստծո հետ հարաբերություն չուներ, ինքը իսկապես փնտրում էր Աստուծո երեսը, եւ հիմա էլ ամեն Կիրակի պատարագի է գնում իր ընտանիքով, հոստովանության է գնում անատական, եւ այսպես իսկապես Աստծո հետ հարաբերություն ունեցող անձնավորություն է։ Եվ գիտեք ինչ եղավ, երբ որ ինքը այդպես մի տեսակ ամեն ինչ հանձնեց Աստծո ձեռքը, վստահելով ամեն ինչ Աստծուն, անցան ամիսներ, մեկ էլ կինը սկսեց անհասկանալի ձևով փոխվել, կինը հասկացավ, որ առանց ամուսնու երջանկություն ընտանիքում չկա, որ առանց ամուսնու չկա ընտանեկան երջանկություն։ Եվ կինը սկսեց քիչ-քիչ ետ վերադառնալ դեպի իր ամուսինը, դեպի իր ամուսնու գիրկը, ամուսնու այդ անձնուրաց աղոթքերի շնորհիվ։ Կինը հակառակում էր ամուսնուն, ամուսինն աղոթում էր կնոջ համար։ Կինը հակառակում էր եւ իր ուզածներ կատարում, ամուսնու ասածները չէր լսում, ընտանիքում խաղաղություն չկար, սեր չկար, միայն վիճաբանություն, եւ ընտանիքը չքանդվելու համար ամուսինը հաշտվեց ամեն բանի հետ, ասելով, սա իմ խաչն է, եւ ամուսինը էլի աղոթում էր կնոջ համար։ Եվ ամիսների ընթացքում այդ հարաբերության վերքերը, այդ ամուսնության վերքերը ապակինվեցին, բուժվեցին եւ ուրախություն եկավ, բայց ամուսինը շատ մեծ անձնազորություն կատարեց, ամբողջովին վստահելով Աստծուն։ Եվ խնդրում եմ ձեզ, սիրելի բարեկամներ, հիշեք, որ աղոթքը շատ փորձություններից ազատում է, շատ փորձությունների մեջ օգնում է, որ մարդը կանգուն մնա։ Եթե դուք հավատում եք Աստծուն, եթե դուք հավատում եք Աստծո զորությանը ձեր փորձության, ընտանեկան փորձության մեջ, աղոթեք մեկդ մեկի համար եւ կտեսնեք, թե ժամանակի ընթացքում ինչ դրական փոփոխություններ կկատարվեն։ Աղոթեք միայն այնպես, որ դուք ինքներդ փնտրեք Աստուծո երեսը, դուք ինքներդ փնտրեք հարաբերություն Աստուծո հետ, այլ ոչ թե եկեղեցի չգնաք, պատարագի չգնաք, ձեր մեղքերը չխոստովանեք, այլ պարզապես ասեք Տեր, ողորմյա իմ ամուսնուն։ Դուք ինքներդ փնտրեք Աստուծո երեսը եւ աղոթեք ձեր ամուսնու կամ կնոջ համար, ու կտեսնեք, թե ինչքան փոփոխություն կգա։ Դե լավ, սիրելի բարեկամներ, ողջ եղեք, Աստված օգնական ու պահապան, եթե այս զայնագրությունը կպավ ձեր սրտին եւ ձեր մտածելու տեղ տվեց, դուք էլ կիսեք ձեր ընկերների հետ, խնդրում եմ, պատմեք մարդկանց, սովորեցրեք ձեր երեխաներին վաղ հասակից, որ աղջիկ ջան, տղա ջան, վաղ մի սոր, որ ընտանիք ունենաս, հիշիր, որ դու այդ աղջիկա կամ այդ տղայի հետ մեկ մարմին ես լինելու, մեկ ընտանիք ես կազմելու, աղոթիր քո ամուսնու համար, աղոթիր քո կնոջ համար, որպեսզի ձեր ընտանիքը ավելի զորավոր լինի Քրիստոսով։ Ողջ եղեք, Աստված օգնական ու պահապան բոլորին։